Ողջույն սիրելիներս, այսօր հոկտեմբերի 28-ն է լուսնային 15-րդ օրը, որը սկսվում է ժամը 17:44 րոպեից մինչև հոկտեմբերի 29-ը ժամը 17:54 րոպե։ Խնդրում եմ ժամերին ուշադրություն դարձրեք։ Լուսնային 15-րդ օրվա խորհրդանիշը դա շակալն է։ 15-րդ լուսնային օրը համարվում է խաբեության և պատրանքների գայթակղությունների օր։ Այնինչ գաղտնի էր կարող է պարզ դառնալ։ Այս օրը հարկավոր է լինել ազնիվ և ճշմարտացի, որպեսզի հետո ստիպված չլինեք ամաչել։ Այսօր ավելի լավ է վերանայեք ձեր կյանքը և մաքրեք ձեզ ամեն ավելորդ բաներից։ Այսօրը պետք է լինեք շատ ուժեղ, հստակ պատկերացնեք ձեր նպատակները և ձեր կամքի ուժը հավաքեք ձեր բռի մեջ և ինքներդ ձեզ արգելեք հանձնվել։ Առաջիկա երկու շաբաթները բուրն են լինելու և գերհագեցված էմոցիաներով լի։ Հնարավորության դեպքում պետք է հանգստություն պահպանեք և ոչ մի դեպքում չտրվեք մարմնական ցանկություններին և խուսափեք էմոցիոնալ պորտկումներից։ Կարող են լինել վեճեր, լուրջ կոնֆլիկտներ, կարող են առաջանալ կասկածներ։ Եթե կարող եք այսօր սահմանափակեք մարդկանց հետ շփումը։ Նման օրը ակտիվանում է մարդու ներքին օձը, որը նրան գայթակղում է մարմնական և ստոր հաճույքների։ Այնպես որ դուք պետք է սովորեք, թե ինչպես հաղթել ինքներդ ձեզ և ձեր մարմնին։ Այսօր պետք է խուսափեք քաղցրավենիքից և չճարաշահեք հեղուկը։ 15-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն համարվում։ Հիվանդացողներն արագ ապաքինվում են, վտանգավոր հետևանքները բացառվում են, այսօրը վիրահատելն անցանկալի է, ավելի լավ է նշանակել մեկ այլ օր։ Այսօր աղիներն ու ենթաստամոքսային գեղձը խոցելի են, ուստի շաքարային դիաբետով մարդիկ պետք է հատուկ ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Այսօրվա բեղնավորված երեխան ստիպված կլինի մշտապես պայքարել չարի դեմ, սերն ու ատելությունը միաժամանակ կկառավարեն իրեն։ Այսօրվա բեղնավորված երեխային այդքան էլ լավ ճակատագիր չի սպասվում։ Նա կամ կմեծանա վատ մարդ, կամ ուսուցիչ, դա էլ արդեն հետագա դաստիարակությունից կլինի։ Լուսնային 15-րդ օրվա ծնվածները ասես միշտ սիրահարված են և երբեմն իրենք դրա պատճառով շատ են տանջվում ամբողջ կյանքում։ Նրանք հեշտությամբ են տրվում մարմնական գայթակղություններին, հաճախ են ունենում խնդիրներ ենթաստամոքսային գեղձի հետ։ Իրենք նաև սիրում են քրտնաջան աշխատել։ Իրենք շատ հեշտությամբ են սիրահարվում, ինչն իրենց կյանքը լցնում է բավականին շատ անախորժություններով, երբեմն էլ տառապանքներով։ Նրա հետ միշտ տարօրինակ փոփոխություններ են տեղի ունենում և նա պետք է մշտապես ուշադրություն դարձնի իր ենթաստամոքսային գեղձին։ Պետք է կառավարեն իրենց զգացմունքները, որ ամեն տեսածին չսիրահարվեն։ Լիալուսնի ժամանակ ավելի լավ է չկտրել մազերը, քանի որ թարմացնելով և կարճացնելով մազերի ծայրերը նպաստում են, որպեսի գրավե ցանկացած էներգիա, իսկ դա նշանակում է գայթակղությունների և կործանման էներգիա, որոնք այսօր շատ են։ Դա կազդի մեր առողջության վրա, կտուժեն զգայական օրգանները, ենթաստամոքսային տրակտը, միզասեռական համակարգը, ինչպես նաև նյարդային համակարգի աշխատանքը կխաթարվի և կառաջանան հոգեբանական խնդիրներ։ Եթե պատրաստվում եք ձեր մազերը մուկ երանգ ներկել, ապա այսօր կարող եք անել։ Եթե մուկ ներկեք այսօր, ապա կխուսափեք մտերիմների և գործընկերների հետ անախորժություններից ցանկացած ոլորտում։ Համենայն դեպս, եթե ձեր մազերը ձեզ չեն անհանգստացնում, ապա կարող եք ձեռք չտալ։ Եթե ձեր մազերը գանգուր են, ապա կարող եք ուղել դրանք։ Այսօր մի օգտագործեք աչք շոյող պարագաներ ձեր մազերում։ Անցանկալի է կարևոր բիզնես սկսել, միայն կարող եք հայցադիմում ներկայացնել դատարան և միայն այն դեպքում, երբ 100%-ով վստահ եք, որ դուք ճիշտ եք։ Այսօր, եթե ձեր հանդեպ անարդարություն է կատարվել, ապա դուք պետք է ընդունեք մարտահրավերը և պայքարեք արդարության վերականգնման համար։ Այսօր հնարավոր չէ խուսափել վեճերից։ Ֆինանսական գործարքների պայմանագրերի կնքման, իրավական փաստաթղթերի համար 15-րդ լուսնային օրը համարվում է անբարենպաստ։ Այսօր արգելվում է ցանկացած խաղատեսակ, լինի թղթել, լոտո, թե մեկ այլ խաղ։ Այսօր դուք պետք է զբաղվեք միայն ձեր սիրելի գործով։ Միայն հարմար է այսօր կարճ մեկ օրյա սիրավեպի համար։ Եթե տրվեք գայթակղության, ապա կարող է դա ձեզ տալ երկարատև հիասթափություն։ Ոչ միայն զուգընկերոջ հանդեպ, այլ նաև սիրո հանդեպ։ Անցանկալի են ռոմանտիկ հանդիպումները և ինտիմ շփումները։ Երազներն այսօր չեն իրականանում, դրանք մարգարեական են և ունեն որոշ խորհրդանիշեր իրենց մեջ։
Եթե լուսնային 15-րդ օրը դուք վառ, պայծառ, ուրախ երազեք տեսել, ապա դուք նույնպես վառ անձնավորություն եք։ Դրական բնավորության գծերով, որոնք պետք է ամրապնդեք եւ զարգացնեք։ Եթե երազներում ձեզ հետապնդում են մղձավանջները եւ վախը, ապա ձեր անձի մեջ կան բազմաթիվ մութ կողմեր։ Հոգեպես աճելու համար դուք պետք է շատ աշխատեք ինքներդ ձեզ վրա։ Այսօր հմայությունները եւ դավադրությունները հիանալի կլինեն սիրո, գումարի եւ կարեւոր բաներ ավարտելու համար։ Հարստությունը մեծացնելու համար կարելի է պարզապես բաց դրամապանակ դնել պատուհանին 3 գիշեր անընդմեջ, որպեսզի լուսնի լույսը ընկնի դրա վրա։ 15-րդ լուսնային օրվա քարերն են Ագաթը, Շիթը եւ Մորիոնը։ Այս հանքանյութերը էներգիա են փոխանցում մարդուն։ Հենց այսօրը քարերն ամենաուժեղ ազդեցությունն են ունենում մարդու վրա։ Այսքան է, լավ եղեք։